Մեր հարցի լուծումը ժողովուրդ։ Եթե Երբ ղեկավարից չենք եկել դժգոհել այս պահին։ Դե միթե ինչ թեմաներից են դժգոհել, մեկ թեման միակ այսօր է տրանսպորտի։ Իսկ եթե իրանք սահմանափակում են Երևանը, իրենք հրաժարվում են։ Այս տրանսպորտը գտեք 25 Եկեղեցի մարզինն է, աշխատա։ Քաղաքապետարանը անօրինական մտել է ոչ է մտել եթե մարզին։ Էս սարնիմն է, սարնիմն է, հերիք հայ ժողովրդին վզին ամեն տեղ խփեք, ժողովուրդ ջան։ Թողեք այս մարդիկ աշխատեն։ 20 տարի քրքրվեցինք մենք 114-ի ձեռը։ Հիմա 114-ի կողման, հիմա էլ եկավ էսի։ Հերիք է։ Հարցերի կառավարությանը տրվի։ Քաղաքապետարանը ո՞նց է մտել, անօրինական։ Դե հիմի եթե մտել է խիար մարզին։ Ոնց եք պատկերացնում այս պայքարը, ոնց ա լինելու։ Եթե ձեր հարցերին լուծում չտրվեց, ոնց եք պատկերացնում այս պայքարը։ Մինչև վերջ։ Պիտի պայքարենք մինչև վերջ։ Երեք հա կերակ է ժողովուրդ։ Աշխատել իրանց Մենք ասում ենք, եթե որ իրանք իրանց այդ տրանսպորտը կբերեն, ուրեմն դրա հետ զուգահեռ թող մնա նաև համ 25 իրանց այդ տրանսպորտը։ Իսկ եթե չէ, ուրեմն մենք բոլորս միահամուռ դեմ ենք այս նոր բերված գծին։ Ամեն էս բանը։ Ամեն մեկի տակը պատավատ կա, ամեն ինչ կա, ժողովրդի մասին պետք է լինի մեկը ժողովրդի մասին մտածի, լավ չեմ հասկանում։ Հիմա լավ, ժողովուրդ ջան, եթե ձեր խնդրանքը չբավարարեն, ձեր հետագա անելիքները։ Մենք միշտ ծայրահեղ պետք է ճանապարհը փակենք, ուրիշ Երեխոց ունեմ խնդրում, ուրեմն հարգելի ժողովուրդ, հարգելի պռոշյանցիներ, հենց նոր ուրեմն տրանսպորտի փոխնախարար Արմեն Սիմոնյանի կողմից եղել է առաջարկ երկուշաբթի առավոտյան ես մեկ կլինեմ, եթե Պռոշյանից մի 4 հոգի, հեսա կորոշենք ովքեր են, գնալու ենք տրանսպորտի փոխնախարարի մոտ հանդիպման այս հարցի լուծման համար։ Եթե այս հարցի լուծումը իրենք չկայացրեցին, եթե չկայացրեցին, մենք արդեն կդիմենք այլ միջոցների։ Սերգո ջան, Սերգո ջան, Իսկ կներեք, մենք առաջարկեմ իրանք, իրենք գան այստեղ։ Մենք առաջարկում ենք, մենք առաջարկում ենք։ Ես հենց հիմա ասեմ, թող փոխանցեմ։ Ժամանակ ասում են ժողովրդի իշխանությունն է, ժողովուրդը։ Համաձայն եմ ձեզ Ասել են ժողովուրդը ձեզ է պահում։ Համաձայն եմ։ Եթե 5 հոգի գնացին, բոլոր հարցերը չեն կարող։ Ալե լավա, թող ինքը գա։ Ինքը թող գա։ Ինքը չի գա։ Թող գան հասնեն, ասեք, մեր ժողովրդի հետ հարցում։ Այո։ Մեր պահանջը հիմնականում տրանսպորտի նախարարի ներկայությունն է։ Կենդանի նստենք, կանգնենք, խոսենք։ Այդ հարցին վերջնական լուծում։ Ոչ մի պաշտոնյա չի գա։ Ո՞րն է ձեր պահանջը, կներեք, ասեցիք մինչև Եթե այլ տրանսպորտ է մտնելու, թող մտնի որպես Ասել մի նորմալ տրանսպորտ էր մտել այստեղ։ Առավոտյան այսպես լծված ժողովուրդը իրար գլխի մի կերպ կանգնել, հասնում է աշխատանքի։ Մտնում է երկրորդ տրանսպորտը, թող մտնի որպես երկրորդ տրանսպորտ։ Առանց 25-ի այս ժողովուրդը չի կարող։ Հնարավոր չի։ Եթե լուծում չտրվի։ Ժամանակի առումով եւ գումարի առումով մենք ինչ աշխատավարձ ենք ստանում, որ մենք պետք է մի հատ նստենք 250, գնանք ուրիշ տեղ, նորից այնտեղից ուրիշ համարով։ Իսկ եթե ձեր հարցին լուծում չտրվի, ինչ եք մտադիր անելու։ Եվ չենք։ Հաստատ ինչ հարց է որ չի լուծվել։ Ամբողջ ժողովուրդը կքնի ստեղ։ 4 հատ թոռ ունեմ ուսանող։ Այդ ինչքան գումար պետք է մենք ունենանք, որ այդ երեխաքը գնան դասական։ Հոյով թոռնիկ ունեմ, պետք է անպայման հանգրաճեցնենք, սենց գնանք։ Սա ինչ տրանսպորտ։ Միակ լավ Մեր պահանջը որ աշխատը շարունակի աշխատել 25 որը շատ առաջին անգամ երկրորդ անգամի բայց դուք չէ, դուք այդ երկուսին ա վերաբերվում։ Ես իմ խոսքի տերն էի, դուք չէ երկուսում։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Հիմա դարձնում, քրի։ Հա։ Երկրորդ կարգի հաշվանդամ։ իմ աչքին թոջակի գերանը, մտան տրանսպորտների, այդ բարիքին դրանք տամ, ի գտնում կա։ Մի հարգելու համար չեմ ասում, դու լավ չես հիշում, ժողովուրդը լավ չի մտա։ Ոնց կլինի։ Այս հարցը ոնց կլինի։ Իրար ես խոսակ մի Կարան պատասխան տան դրա։ Ով կարող պատասխան։ Ոչ մեկ։ Խնդրում եմ, գոնե ժողովուրդ մասին մի քիչ մտածել, մտածել ժողովուրդ մասին։ Այդ ժողովուրդը բրեխ է, հերիք է, բոլոր էլի, բոլոր։ Ահա, որ եկել է, որ պետք է գնա։ Միակ լավ բանը Մոռացեք 25 ամյա։ Մենք չենք մոռանալու։ Ուրեմն երկուշաբթի օրը ժամը 5-ը, մի րոպե Վրեժ ջան, կներես էլի ցավը տամ։ Երկուշաբթի օրը ժամը 5-ից է, փոխնախարար Արմեն Սիմոնյանը ու կառավարության որոշ անդամներ, մի րոպե լսեք, արեք։ Հիմա որ ասենք, հարց չկա, ես էլ ձեր հետ կանգնեմ, մեկա չեն գալու։ Այն 20 հոգանոց խումբ, 20 հոգանոց խումբ։ Իրենք դալիճում տարբեր ոլորտի իրանց ներկայացուցիչները գտնվելու են դալիճում, կառավարության ներկայացուցիչ, տրանսպորտի նախարարությունից, տարբեր ոլորտներից։ Մենք մեր ժողովրդի այդ 20 հոգանոց խումբը կընտրենք, մեր բոլոր հարցերը կբարձրացնենք տրանսպորտի հետ կախված, գների հետ կախված, այն դուք որ ասում եք քաղաքին մոտիկ եք, մարզից հանեք միացրեք քաղաքի հետ, հարցի հետ կախված, բոլոր այս հարցերի շուրջը սա ամենաճիշտ որոշումն է։ Մենք հիմա ինչ էլ անենք, սա սուտ է լինելու։ Լսեք, Շաբթի օրը եթե եկավ այդ մյուս տրանսպորտը, մենք ոնց ենք Լսի, այդ լսի, այդ տրանսպորտ մենք դրա արեք դրան դնենք, թող այդ մի օրը գա, ոչինչ, հաշվենք այդ մի օրը։ Չէ, հեչ եկավ Դե մի րոպե ախպերս, լսի, այդ մի օրը, ուրեմն լսեք, մի հատ լսեք, դո Պռոշյանցի, մի րոպե, դո Պռոշյանցի դաս, հա, երկուշաբթի են, մեր համայնքապետարանը երկուշաբթի չի գա, վերջ, հա, չի գա, մենք կգնանք, գյուղապետն էլ ա մեր հետ լինելու, մեր 20 հոգանոց խմբով մենք կգնանք, մեր բոլոր հարցերը կբարձրացնենք։ Իսկապես 20 հոգի ինչ ա։ Չի ուզում գա։ Լսի, ասեմ, 1000 հոգի մարդ ա։ Ես էլ եմ ուզում, ես էլ եմ ուզում որ գա, բայց հիմա քանի որ այս վիճակն է, արեք էսի, Հովո ջան, դու էլ մեր հետ, դու էլ մեր հետ կգաս, ախպեր ջան։ Ես երկուշաբթի չեմ կարա։ Դե, Հովո ջան, արի սենց անենք, եկեք։ Դա որը չկա։ Այսօր ոչ մեկ քեզի, ոչ մեկ չի լուծելու։ Փոխնախարարը իր կաբինետից ելնի կա։ Փոխնախարարը հիմա իր տունը պարկա չայ ախր։ Հենա պայմանավորություն ձեռք բերվեց տրանսպորտի փոխնախարարի։ Կարին ջան, էսի ամենաճիշտ որոշումն է։ Արեք գնանք։ Մի քանի հոգի որոշեք ովքեր, Հեսա արեք գնանք կորոշենք։ գյուղապետարան, նստենք, քննարկենք ինչ ենք արելու, մեր անելիքը, որոշենք, այդ պայմանավորված ժամին գնանք, հասկանանք ինչ ենք արելու։ Ահա, ժողովուրդ, էսի մենք երկուշաբթի օրը, եթե մեր պատասխանը չեկա,